Պարոն Գրիգորյան, դուք այսօր գտնվում եք համալիրի դիմաց եւ մասնակցում եք այս հավաքին, որն է ձեր այստեղ գտնվելու նպատակը։ Ես կարծում եմ, որ բոլորիս նպատակը մեկն է, ուղղակի ցավում եմ, որ շատ-շատ մարդիկ ծնունդով հայեր այսօր անտարբեր են այս ամեն ինչի նկատմամբ, այս ամեն ինչի հիմքում մի բան կա, դա ազգային արժանապատվության խնդիր է, այսինքն ես ըստեղ եմ իմ ազգային արժանապատվության համար, իմ պետականության իրավունքի համար, ուրիշ որևէ բան չկա, այսինքն դա նենց մի բարդ բան չի, որ մարդիկ չընկալեն, թե ինչ է կատարվում այստեղ, թե ինչ տեսակի թրքաբարո ծրագիրը իրականացվում, դրա համար ես այստեղ եմ, ես իմ ընկերները այստեղ ենք մեր արժանապատվության համար, մեր ազգային արժանապատվության համար։ Այսինքն ձեր ուղերձը որն է, ինչ պետք է արվել նման իրավիճակում։ Ուղերձս մեկն է, ամբողջ ժողովրդին ես կոչ եմ անում արթնանալ եւ անձնական շահերը, անձնական խնդիրները թողնել մի կողմ եւ մտածել մենքի մասին, մտածել պետականության մասին, մտածել, որ այսօր ոտնահարվում են մեր պետական իրավունքները, մեր ազգային իրավունքները եւ մենք պիտի տեր կանգնենք, ուրիշ ով պիտի տեր կանգնի, ուրիշին ձեռնտու չի, ամբողջ աշխարհին ձեռը տալիս էս վիճակը, բայց մեզ ձեռնտու չի, սա մենք պետք է տեր կանգնենք մեր իրավունքներին։ Դուք լինելով արվեստի ներկայացուցիչ մշտապես ակտիվ եք նման հարցերում, ձեր ձայնը բարձրաձայնում եք եւ նշեցիք ձեր ընկերների հետ եք նաեւ այստեղ, բայց կան նաեւ արվեստի շոու-բիզնեսի ներկայացուցիչներ, որոնք անտարբեր են կամ չեն մասնակցում այսպիսի հավաքների, ձգտում են մնալ ստվերում, այսպես ասած, ձեզ ո՞րն է պատճառը։ Ավելի լավ չի լինի, եթե ակտիվ լինի այս հանրությունը եւ իր ձայնը բարձրացնի։ Նույնն է պատճառը, նույնն է, ինչ տարբերություն դի, եթե արվեստի մարդ է, թե բժշկության, թե դնդեսության, նույնն է պատճառը, այսինքն արթնանալու կարիք կա։ Պետք է հասկանալ, որ այսօր շատ ավելի մեծ խնդիրների առաջ են կանգնել, այնոր Հրանտ Մաթևոսյանը ասում է, գերածդ հացը թուրքի հետ գտիցդ կա, որովհետև վաղը քո երեխային հաց չի լինելու։ Այդ գիտակցությունը պետք է մենք ունենանք բոլորս անխդիր, կապ չունի արվեստի մարդես, թե որ ոլորտին, եթե հայ ես ոչ միայն ծնունդով, այլ պատկանելությամբ, ուրեմն պետք է տեր կանգնես, ինչ կապ ունի երկիչը շոու բիզնեսի մարդ է, թե բիզնեսմեն է, թե ինչ։ Ասում եմ, որ մտավորականության ձայնը շատ կարևոր է մշտապես նման իրավիճակներում իշխանություններին հակակշիռ լինելու համար, այդ հակակշիռը կա։ Ես կարծում եմ հակակշիռի խնդիր չի, նորից պիտի ասեմ, որ մտավորականությունը պետք է տեր կանգնի, ժողովուրդը ընդհանուր, սա այն բարդ խնդիրը չի, որը միայն օրինակ մի խավ մեր հասարակության մի խավ կարող է գիտակցի, սա բոլորս գիտակցում ենք, ինչ է կատարվում, մարդիկ կան, որ իրենց աչքերը փակել են ջայլամի այդպես, այո, նման ուզում են չտեսնել, բայց էլի եմ ասում, այն ինչ որ մենք այսօր փորձում ենք, կամ որոշ մարդիկ փորձում են թուրքի հետ հաց կիսել, այդ իրենց քթից է գալու, որովհետև իրենց երեխաներին, իրենց ապակա, իրենց գալիքի սերունդներին կարող է հաց չլինի, թող այդ գիտակցությամբ մտածեն, ոչ թե այսօր կարևորը ես փորս կուշտե, մնացած ինչ ուզում է լինի։